Հովհաննեսյան, ում էիք համբալ ասում։ Համբալին։ Համբալ է։ Արդեր մի տվեք, խնդրում եմ, ժողովուրդ ջան։ Բայց ձեր միջադեպն էլ քննարկվեց մեկի եթերում, պարոն Հովհաննես։ Ձեզ շատ հարգում եմ, հարցեր մի տվեք։ Ինչից առաջացավ վախումը։ Չեք վախենում։ Ինչ։ Չեք վախենում, բադրած Ղարստանյանն է ասել։ Լավ, թողեք էլի։ Կտրուրի։ Հիմա ինչ մեկ ուրիշ բան ասեմ։ Ինչ ուզում։ Դուք ասացիք, ասեք իրականը։ Հասկացա։ Անպայման ուզում եմ ասացնել։ Եմ ուզում ես։ Բան ունենամ ասելու, դեմն եմ ասում, ոչ թե լրատվամիջոցներին։ Մենք ասենք, գա, ասենք։ Երբ որ կարիքը լինի, կասեմ, բայց այս պահին կարիք չկա ոչ մի բան ասելու։ Լավ եղեք լրագրողներ ջան։